Պարոն Էսրոպյան, այսպիսի մի առաջարկ անեմ, որպեսզի արդյունավետ լինի ու ժամանակի խնայողություն անենք, ոչ թե ամենեկս հերթով մեր բոլոր հարցերը տանք բոլոր կետերի վերաբերյալ պատասխաններ լսենք, այլ առաջի կետի վերաբերյալ մենք մեր 3 հոգով մեր հարցերը տանք, պատասխաններ ստանանք, անցնենք երկրորդ կետի վերաբերյալ հարցերը տանք, այսպես անցնենք առաջ։ Երևի ավելի օպտիմալ Գործնականում դեմ չեմ, բայց բերեք շեշտադրումը անենք, հերթականության այդ սկզբունքը նաև պահենք, որ չստացվի, որ վերջում եղան մարդիկ, որ լսված լինելու կամ հարցեր տալու հնարավորություն չունեցան։ Խոսքը գնում է Տաշիր կապիտալի մասին։ Տաշիր կապիտալի ներկայացուցիչները իրար հետ նույն հարց վերաբերյալ իրար հետևից հարցեր տան։ Նույն կետի վերաբերյալ։ Հետո անցնենք երկրորդ կետի վերաբերյալ մեր 3-ից ունեցած հարցերին։ Ըստ էության եկել ենք այդ նույն մեխանիզմով շարժվենք հենց այդ նույն մեխանիզմով։ Այստեղ մի ճշտում պարոն Ալոյան, դուք ներկայացնում եք Տաշիր կապիտալը նաև։ Այո։ Լիազորությունը կա։ Այո։ Հենց բացարկի միջնորդյանը կից էլ էր ներկայացված, շատ տվել է։ Համեցեք։ Նույն ընթացակարգն է սահմանվում, հարցի համար 2 րոպե, պատասխանի համար 5 րոպե եւ հարցի եւ պատասխանի այդ սահմանված ժամկետների մեջ պետք է նաեւ եթե անհրաժեշտություն կա արձագանքելու տեղավորվենք այդ սահմանված րոպեների մեջ։ Համեցեք։ Շնորհակալ եմ, նախ այսպես հարցերը 2 մասի են բաժանված, առաջի խումբը վերաբերվում է ըստ էության վարույթին, երկրորդը վերաբերվում է որոշման հիմքում նշված 6 կետերին։ Սկսեմ առաջին խմբի հարցերից, որոնք վերաբերվում են ընդհանուր վարույթին։ Առաջից հարցը հետևյալն է. Տեկեն հաղորդման մեջ նշված է եղել թվով 9 հիմքեր, խնդրում եմ պատասխանել, թե ինչու այդ 9 կետերը ներառված չեն նախագծում որոշման։ Հարցին կպատասխանի պարոն Կարապետյանը։ Այս հարցին պարոն Էսրոպյան ըստ էության խոսքում ամբողջությամբ են ինչ-որ կարելի է հարցին պատասխանել, երեք իմ խոսքում անդրադարձել եմ ավելացնելու բան այդ մասով չունեմ։ Շնորհակալություն։